Սան Ֆրանցիսկոյից մինչև Նյու Յորք ու Վաշինգտոն զգացում է չինական թաղամասերի եւ չինական մշակույթի ազդեցությունը։ Զգում եմ այդ ազդեցությունը, այսինքն նայեք ձեր շուրջը։ Ենթադրում եմ, որ բոլորն էլ սիրում են չինական սնունդն ու լուսնային փառատոնը, չինական նոր տարին, այնպես որ ենթադրում եմ մշակութային առումով լավ ազդեցություն է։ Չնայած բազմաթիվ ամերիկացիները կարծում են, որ չինական մշակույթը դրական երևույթ է, բայց երբ խոսքը վերաբերում է ԱՄՆ տնտեսության վրա Չինաստանի ազդեցությանը, Pew Research Center-ի համաձայն ամերիկացիների գրեթե 3/4-ը բացասական ընկալում ունի։ Հարցումն անցկացվել է 35 երկրներում, ներառյալ ԱՄՆ-ում, եւ մարդկանց ուղղվել է Չինաստանի հետ կապված մի քանի հարց։ Ամերիկացիները իրոք խաչքի են ընկնում Չինաստանի ազդեցությունը մեծ ամասամբ բացասական գնահատելով։ Չինաստանը ոչ միայն ամերիկյան շուկա ապրանքների արտահանման առաջատարներից է, այլև Չինաստանի հետ կապված առցանց առևտրային հարթակները Շեյնը, Թեմուն արդեն արմատներ են նետել ԱՄՆ-ում։ Կարծում եմ, գների իմաստով այնտեղ իսկապես մատչելի է, բայց օրինակ Քենդալ Ֆունասակին որոշել է զերծ մնալ այնտեղ գնումներ կատարելուց։ Websites like Temu, Chinese website. Temu-ի նման կայքերը, նմանատիպ չինական կայքերը բացասական ազդեցություն ունեն սպառողների վարքագծի վրա, որովհետև ուղղակի դրդում են մարդկանց շատ գնումներ կատարել, եւ այդ ապրանքների որակը հիանալի չէ։ Պարզապես շատ ես գնում, իսկ հետո այդ իրերը դեն ես նետում, ինչը կարծում եմ միջոցների վատնում է։ Կալիֆոռնիայի համալսարանի բիզնեսի գծով պրոֆեսոր Քրիստոֆեր Թանգը հիշեցնում է, ԱՄՆ կառավարությունը նաեւ զգուշացրել է TikTok սոցիալական հարթակի մասին, որի մայր ընկերությունը Պեկինում գործող ByteDance-ն է։ ԱՄՆ կառավարությունը մտահոգ է, թե արդյոք TikTok-ը կարող է օգտագործվել որպես պոտենցիալ կերս լուրեր տարածելու միջոց և ընտրությունների ժամանակ տարբեր տեխնացուների վերաբերյալ կողմնակալ կարծիքներ սփռելու համար։ TikTok-ը կարելի է օգտագործել որպես անձնական կարծիք հայտնելու միջոց։ Ամեն մեկն ունի իր կարծիքն ու մտքերը, այն կարող է աշխատել ցանկացած ձևով։ Pew Research Center-ի հետազոտության համաձայն Չինաստանի ազդեցության վերաբերյալ կարծիքները որոշակիորեն տարբերվում են տարիքային խմբերում։ Տարեցների շրջանում փոքրինչ շատ է այն մարդկանց տիպը, որոնք խոսում են Չինաստանի մեծ ազդեցության մասին եւ որ այդ ազդեցությունը բացասական է։ For the younger generations, երիտասարդ սերունդը սիրում է TikTok-ը, չինական արտադրանքը Shein-ը, նրանց քիչ է մտահոգում Չինաստանի հետ կապված իրավիճակը։ Ուստի նրանք Չինաստանը անցալում են համեմատաբար ավելի դրական տեսքով, բայց ավակ սերնդի մտքին դեռ պատերազմ է։ Նրանք մտածում են գլոբալ անվտանգության մասին, ավելի շատ են մտահոգված Չինաստանի պատճառով։ So I think that the results Pew Research Center-ի հետազոտության տվյալների հիմքում հանրային ընկալումն է, այն ցույց չի տալիս, թե իրականում ինչ ազդեցություն ունի Չինաստանը երկրների տնտեսություններում, եւ այդ հանգամանքը կարող է դրական դեր ունենալ։ Հասարակության ընկալումները հավանաբար դեր են խաղում այն արցում, թե ինչպես են քաղաքական գործիչները մտածում ինչ որ բանի մասին։ Միացյալ Նահանգներում նախընտրական այս տարում նշվածը պետքական է լինելու նաև նախագահական տեխնոցների համար։ Շահելու ընտրողների ձայները, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,